Բարև ձեզ սիրելի ու ընկդիրներ։ Ես Սոֆելիա Կամավոսյանն եմ։ Հանրային ռադիոյ եթերում գրքին երկրորդ շնչառությունն է։ Առաջին հայկական մեդիա նախագիծը տարեցների համար, տարեցների մասին։ Մենք անդրադառնում ենք 60 եւ ավելի տարեկան անձանց ուսող բոլոր թեմաներին՝ առողջ ապրելակերպ, հոբիներ, աշխատանքային իրավունք, վաստակաց հանգիստ սննդակարգ ինչպես նաև այն բժշկական կենտրոններին եւ գազམ་կետություններին որոնց ծառայություններ են առաջարկում տարեցներին այնպես որ նոր թափ եւ երկրորդ շնչարություն վերցրեք այսօրվա իմ թեման կապված է մարսողության հետ աղեստամոքսային համակարգի հետ այսօրվա իմ հյուրը Միքայելյան համասարանական կլինիկայի բժիշկ գաստրոենտերոլոգ Աննա Հազոյանն է նա նաեւ ԵՊԲՀ դասախոս է բարյուր ձեզ բժշկ նորակալ եմ որ ժամանակ գտակ եւ խցանումները հաղթահարելով տաղավարում եք Բարև ձեզ, ես եմ շնորհակալ այս շատ հետաքրքիր եւ կարեւոր հաղորդման ինձ հera վիրելու համար։ Կարծում եմ արդյունավետ հաղորդում կստացվի։ Բժիշկ ասացել քնթրեմ թե մարդու օրգանիզմում 60-ից հետո մարսողության համակարգում ավելի կոնկրետ ինչ փոփոխություններ են տեղի ունենում։ Ա կցանկանայի ուրիշ խոսակցությունս սկսել նախ նրանից, թե ինչ է նշանակում գաստրոենտերոլոգ։ Ես կարծում եմ, որ մերուն գնդիրների մեծ մասը գուցե թե չի իմանա, թե որ մասնագետն է դա եւ սկսեմ արդեն և Նավիյարթը եւ ենթաստամոքսային գեղձը։ Այս այն ուզում շատ հատուկ կերពով շեշտել, որ լյարթը լյարթի հետ կապված հիվանդությունները եւ ենթաստամոքսային գեղձինը եւս իմ մասնագիտության տիրույթում է գտնվում։ Իսկ հիմա սկսենք ձեր հարցից, այո, փոփոխություններից։ Իհարկե, տարիքի ընթացքում ինչպես ողջ օրգանիզմում այնպես էլ Այս համագործքում տեղի են ունենում տարիքին բնորոշ փոփոխություններ, որոնք կարելի է որոշ դեպքում դասել համարել որպես աղտաբանական վիճակներ, որոշ դեպքում ոչ այդքան։ Օրինակ, Բերանի խորոչից սկսած նվազում է թքագեղձերի ֆունկցիան։ Իջնում է քանակը թքի արտադրության, որը բնականաբար ինչ որ ganglion-ներ կառաջացնի։ Շատ ենք լսում ծերերն ասում են՝ «բերանս չոր է, արտանանում եմ կպնում ե, կամ գիշեր, եմ կամ գիշերը արտանանում եմ քնից այդ պատճառով»։ Եվ այդպես վերևից ներքև փոփոխությունները գնում են, կամ բերանի խորոչում մարտիկ պրոթեզներ են օգտագործում եւ դա ելենք շատ հաճախ տեսնում, որ երկար տարիներ օգտագործում է այդ պրոթեզները, բայց միևնույնն է նրանք չեն հարմարվում, նրանք ganglion-վում են, բորոքում են դրանից ի վերջո, եթե տարը նորմալ չէ եւ նորմալ ծամման պրոցեսը տեղի չի ունենում, դա եւս իր հետին երկրորդային առաջացնի մարսողական գանգատներ։ Հաջորդ օրգանի կերակրափողն է, այս կերակրափողը tarixayin փոփոխությունների տեսանկյունից համեմատաբար ամենակայուն օրգանն է երևի թե։ Իհարկե, ասྟեղ եւս շարժողական խնդիրներ կարող են լինել հիվանդությունների հայտնցալ կամ քրոնիկ երիտասարդ տարիքում սկսած հիվանդությունները արդեն դրսևորվում են ավելի ինտենսիվ կերփով ծերունական տարիքում 65-ից հետո, բայց կերակրափողը համեմատաբար ավելի կայուն օրգանն է։ Ստամոքսը, որը որ մեր մարսողական համակարգի բան ոչն է, այսպես ասած, այստեղ ավ ավ ավելի ակնհայտ են փոփոխությունները արտադրված Արդադրվ, հյութի քանակը կարող է նվազել շարժողական ակտիվությունը եւ առաջանեք երբ ասում եք շարժողական ակտիվություն։ Այո, պերիստալտիկա հասկացությունը, որը մենք ունենք, մեր մարսողական համակարգում սնունդը պետք է գնա վերևից ներքև ուղությամբ։ Դրա համար շատ բարդ process-ներ են պատասխանատու, ញարթային, հորմոնալ տեղային մեխանիզմներ, որոնք տարիների ընթացքում արդեն դրանց ինտենսիվությունը նվազում է։ Եվ օրինակ ակնհայտ է այսպեսի գանգատը, ասեմ ավելի պարզ կնի, վկնում են մեծ mass-ը վկնում է դրա հիմնական պատճառը այ օրինակ ստամոքսի շաժողական ֆունկցիայի նվազումն է եւ մյուս պատճառը ստամոքսի a-թյութազատող ֆունկցիայի նվազումն է ասես մասնագիտական լեզվով ասում են կատրոֆիա եւ մի բակտերիա կա որը շատ տարածված է աշխարհում դրա մասին շատ իրազեկված են մարդիկ մեր երկրի բնակչության 40%-ը մոտավորապես ունի դա կոչվում է ելիկոբակտեր պիլորի հիմնականում ելիկոբակտեր պիլորիով կարող են վարակվել ավելի երիտասարդ տարիքում, բայց դրա հետևանքները մենք կարող ենք տեսնել մեծահասակների մոտ, ծերերի մոտ։ Այսինքն դա վաղուց սկսված հիվանդություն կարող է լինել, բայց մենք ախտորոշենք, բացահայտենք արդեն 60-ից 65-ից հետո։ Դա, դա դարձյալ կբերի թթվանության նվազման եւ նաեւ ստամոքսի քաշկերի բարձր ռիսկի։ Եվ նաև միկրոֆլորան է փոփոխվում ստամոքսում, ոչ ստամոքսյա հիգային համակարգում, բայց ստամոքսում հատկապես այդ միկրոֆլորայի փոփոխությունը կապվում է օրինակ ստամոքսի քաղցկեղի բարձր ռիսկի հետ։ Այսինքն դա արդյալ իրավիճակ, որը ավելի հաճախ մենք հանդիպում ենք այս խնդրին, բախվում ենք ցերունական տարիքում եւ ավելի քիչ համեմատաբար երիտասարդների մոտ։ Եարքե բոլոր հիվանդությունները հիմա երիտասարդացման միտում ունեն, մենք դրա մասին գիտենք, բայց այստեղ դա միևնույնն է մնում ավելի հաճախ տարածված մեծ ասակների մոտ։ Եվ այդպես նույն փոփոխությունները նաև աղիներում, աղիներում է շարժողական ֆունկցիան նվազում, այնպես ինչպես մամոքսում բարակ եւ հաստ աղիներում, աղիքի պատում ասպես կոլագենային շերտ է հաստանում, շատանում տարիքի հետ, որը խանգարում է նրա շարժողական ֆունկցիան և մարտիկ ունենում են դարցալ, վկնածություն փոշկապություն եւ տարբեր գանգատներ, որոնց դեր կանրադառնանք։ Փոփոխություններ նենում ենք նաև լյարդում բնականաբար։ Լյարդում լյարդը համարվում է մեր օրգանիզմի ամենամեծ մարսողական գեղձը, բայց թվով եսպես տարբեր հաշվարկներ կան, եթե այդպես լյարդաբան, որպես ասեմ, քանի որ կարող եմ, է ունենալ նաև անվանելի արտաբան 500-ից ավել ֆունկցիա ունի լյարդը։ Եվ պատկերացեք, տարիքի հետ այդ ֆունկցիաներն էլ նվազեն, բնականաբար խնդիրներ կարող ենի հայտնկալ եւ եթե հատկապես կա արդեն եղած որևէ հիվանդություն, դա արcial ավելի վաղ ժամանակներում սկսված։ Մշտի կարծստի լեգապարքի ինչ անդրադարձակ, եթե վերևից ներքևի չակ լեգապարքն էլ չշրջանցենք։ Իհարկե չեն կարող շրջանցել, լիարժ լեգապարքը մեկ համակարգի մեջ են կնթվում, դարձյալ լեգապարքի հետ կապված, բայց այստեղ առանձնահատուկ ասելիք չկա առանձնապես լեգապարքի հետ կապված, կան լեգապարքի ֆունկցիոնալ հիվանդություններ, այսպես ասած, դրանք ֆունկցիոնալ հիվանդությունները դրանք հիվանդությունների մեծ խումբ են, որոնց դեպքում կա գանգատ Սակայն մենք ինչպես հետազոտենք ոչինչ չենք գտնի, որը կկապնվի այդ գանգատի հետ։ Սրան կոչվում են ֆունկցիոնալ հիվանդություններ։ Դրանք հիմնականում կապված են նյարդային հոգեբանական տարբեր գործոնների ստրեսի հետ եւ հաճախ սրանք հանդիպում են երիտասարդների մոտ։ Մեծահասակների մոտ ծերերի մոտ կարող են դիտվել, բայց շատ ավելի հազվադեպ։ Լեղապարի ֆունկցիոնալ հիվանդությունները դարձալ մենք երիտասարդների մոտ են ավելի հաճախ տեսնում։ Խնդրում եմ որ նշեք այն հիվանդությունները, որոնք բժշկելու համար տարես մարտի դիմում են ձեզ կամ ցույց զավակների հարազատների օգեկցությամբ գալիս են։ Հիմնականում տարեց մարդիկ ամենահաճախը դիմում են փորկապության կապակցությամբ, փորկապությունը շատ հաճախ է հանդիպում տարեցների շրջանում, այսպես տարբեր statistique-աներ կան, Միչինը աշխարի բնակչության, եթե 65 տարեկանից աչ է, նրանց 30-ից 40% ունի փորկապություն։ Իսկ եթե ծերը գտնվում է հնամքի կենտրոնում, նրան շրջանում արդեն 50% եւ ավել է, այսինքն կեսից ավել այդտիսի կենտրոնում գտնվող մարդկանց ունեն փորկապություն։ Այսինքն արդեն այս թվերը խոսում են նրա մասին, որ սա շատ մեծ մարտահրավեր է բժշկության համար, առողջապահության համար։ Եվ այդպես տարբեր statistique տվյալներ կան, որը որ ի որ, որ աչքովս անկար եւ հետաքրքիր է։ Օրինակ Գերմանիայում ծերունական population-ը կազմում է 21% -ից ավել։ Հայաստանում այդ թիվը 2010 թվին 11% կես տոկոս է եղել եւ կանխատեսվում է որ 2030 թվականին աշխարի ամբողջ աշխարի բնակչության 17%-ը կլինելու է 80 տարեկանից ավել այսինքն այս մարտահրավերը եթե փոր կապության մասին ենք խոսում Կարող ենք պատկերացնել, թե 2030 թվականին որքան են այդ խնդրով դիմելու գաստրոենտերոլոգներին այս տարիքային խմբում գտնվող մարդիկ, այսինքն պետք է անընդհատ առողջապահությունը ուղղված լինի ծերերի նմանատիպ հաճախ հանդիպող գանգատների եւ կանխարգելմանը եւ բժիշկները որպեսի դրանք ավելի հասանելի լինեն, ավելի հեշտ լինեն այդ լոցումները գտնելը։ Փորկապությունը ամենահաճախ հանդիպող փորկապությունը կարող են կանվանել եւ որպես առանձին հիվանդություն եւ որպես սինդրոմ, այսինքն հաճախ տանից, որը կարող է դիտվել տարբեր իրավիճակներով պայմանավորված։ Օրինակ, երկրորդային փորկապությունը դա կարող է կապվስնել ծերերի օգտագործած դեղերի հետ։ Ինչպես գիտենք, նրանք արդեն կան, չէ, տատիկ-պապիկներ հաշվում են, ասում են՝ օրը 13-ը դեղ եմ խմում։ Այդ դեղերից որոշները եւ ցավօքսետիա ցանկը շատ մեծ է դեղեր, որոնք ազդում են աղիների շարժման վրա կարող են araչасնել փորկապություն։ Մյուս խումբը արդեն նրանց ունեցած հիվանդություններն են, օrneğin վարանագերցի հիվանդություններ, նյարդային համակարգի նեյրոդեգեներատիվ հիվանդություններ, այլ այլսելմերի հիվանդություն, դեմենցիա, ցանկացած տեսակի, դրանք եւս ազդում են փորկապություն կարող են առաջացնել։ Սաճտանոթային հիվանդություններ, քաղցկեղ եւ այլն, այսինքն այն խմբի հիվանդությունների, որոնք այս տարիքում ավելի հաճախ են հանդիպում դրանք կարող են առաջացնել փորկապություն։ Երբ միջանկյալ հարց փորկապության մասով, որ բիսի մարտիկ ավելի լավ պատկերացնեն փորկապություն երբ որ ասում ենք նկատի ունենք քանի օր մարտը չի կարողացել գնալ շուքարան բնորոշենք նկարագրենք ախտանշանը ամբողջությամբ այո փորկապություն ամենաընդունված դասակարգումը բնորոշումը որ կա այսօր բժշկության մեջ դա եթե աղիները գործում են շափաթը 3 անգամից պակաս դա կարելի համար է համարել փորկապություն այսինքն կարտալիշ չի որ աղիները ամեն օր գործենք առ մարտիկ որոնց մոտ օրը մեջ է գործում բայց նորմալ է գործում աղիները դա փորկապ ենք համարի։ Եվ երկրորդ բնորոշման կարևոր գիծը այկղանքի տեսքի փոփոխությունն պո է։ Եթե մարտը ասում է, որորինակ, որ օրինակ ամեն օր գործում են աղիները, բայց դա դժվարությամբ է ստացվում, նա պետք է օրինակ ինչ-որ գործողություն անի, թրմեր խմի, պինդե կղանքը դժվարությամբ դա է ստացվում, դա իհարկե մենք բնորոշենք որպես փոշկապություն եւ դրա համար, համար պետք է համապատասխան գործողություններ կատարենք՝ այդ азоտوں, բուժում եւ այլն։ Այսինքն փոշկապությունը եւ հաջողականության փոփոխությունն է աղիները գործելու եւ կղանքի տեսքի փոփոխությունն է Եմ. Այն ինչ որ մարդ ու մոտ նոր է իհայտ եկել եւ նա դրանից գանգատվում է։ Դա կարող ենք բնորոշել որպես փորկապություն։ Բժիշկ ինչ հեղանակով են ախտորոշվում աղեստոմոքսային համակարգի հիվանդությունները եւ եթե չեմ սխալվում, կարիով որ այդ աвтоրոշման եղանակները հաճելի չեն, իհարկե, եր, յերևի բոլոր աвтоրոշման եղանակները առանձնապես հաճելի չեն, բայց այս դեպքում մարտիկ հաճախ տարած մարտիկ խոսափում են նաև դրա համար դիմել բժշկի։ Եղանակները նշեք եւ արդյոք է այսaki այսինքն հոգեբանական խնդիրը ցանկանալը նաև պատճառը բժշկի դիմելու եւ կյանքը անհարմար կյանքով ապրելու համար։ Այո, դա շատ արդյական հարց է։ Մեր առօրյա պրակտիկայում շատ հաճախ ենք բախվում այս հարցին։ Հետազոտությունների մեթոդների միջև, երիտասարդների եւ ծերերի մեջ որևէ առանձնատկություն չկա, այսինքն նույնն է։ Այո, ցույց է, ինչ որ իրավիճակում դրան կարելի է բնորոշել ոչ այդքան հաճելի, բայց ասեմ ձեզ, ժողովյան, ժողովյան, է, եսպես, եթե endoscopik հետազոտությունները, gastroscopian, ժողովրդի լեզվով ասած զոնդ, ultal, kolonoskopian, կամ մեզոնդով աղիքն այելը, այսպես եթե պատկերացնենք, ցույց է դրանք դա, այծ հավոտ են, բայց ժամանակակից կլինիկաների մեծ մասում դրանք անում են ազգայացման պայմաններում, այսինքն քնեցնում են քոցենտին, ընդ որում այդ դերերը, որոնք օկտագորվում են դրանք, շատ անվտանգ, շատ լավ դերեր են, մարտի կերպով ավ ենում են, ասում են ու ես մեծ եմ, տարիկով եմ կամ հարազատներն են ավելի շատ արն հայստանում, այդ նարկոզը որ տալիս է կարող է հետո խնդիր առաջանալ, առաջ բայց այդպես չի։ Այս դեգորայքը որ որը որը որ օգտագործվում որ, որ, է այս պարագայում համարվում են անվտանգ ծերերի համար եւ քնեսնելու պայմաններում հետ ազոթվում են, այսինքն մարդը քնում է, ոչինչ չի զգում եւ շատ հաճախ, երևի թե դեպքերի 90% ից ավելին, այսպես ինքնահրճակ հաճախականություն եմ ասում, բայց հաստատ շատ մեծ այդ տոկոսը նրանք շատ ուրախ գալիս են վայ էս ինչ լավ է լավ քնեցի վաղուց էսպես չի քնել խորը անուշ քուն էլ էլ էս դեմել է ստացmə ա փո նաեւ քնութի դեմել է մա գերեզան իրենց քունը դառնում է խորը է այդպես հաճելի քուն Այսինքն, հետազոտության մեթոդների միջև առանձնատկություն չկա։ Շատ հաճախ տրվող հարցերից բա, 80 տարեկան է իրեն ոնց նարկոստալ, զոնդովաղի քնալ, որևէ հակացություն չկա։ Տարիքը երբեք հետազոտությունների համար հակացություն չի հանդիսանում։ Այսինքն դիտարկում ենք այնպես, են ինչպես դիտարկում ենք ցանկացած տարիք, ինչպես դիտարկում ենք 35-40 տարեկան ռացիոնտին։ Եթե չկա հակացություն հետազոտության համար, հետազոտությունը հանդիսկ կարող ենք իրականացնել, ëntvorum, առավել եւս ծերերի մոտ ավելի Բարցեր, ինչպես արդեն նշեցի, օրինակ հաստաղիկի քաշկերի ռիսկը։ Այսինքն, եթե գալիս է երիտասարդ պացիենտ, որը գանգատում է փորկապությունից կամ լուծից, դիտարկենք, եթե կարող ենք իրեն ինչ-որ միտեղ մտածել, որ ԱՆ-ի մասած ֆունկցիոնալ հիվանդություններից է, երիվի թե ոչինչ էլ չեմ գտնի, հետազգեմ հետազոտությունը եւ այլն այս պարագայում ընթակառակը։ Մենք արդեն համարում ենք, որ մենք 1 ռիսկի գործոն ունենք՝ դա պացիենտի տարիքն է, եւ Միքայել պետք է ավելի առաջ մտածել եւ գնալ հետազոտությունների ճանապարով, կան եթե չանել հետազոտություն, որովհետեւ 80 տարեկան է կամ ավելի ծեր է նման բան չկա, այսինքն հետազոտությունները հաագիս կարող են իրականացնել։ Իհարկե կան իրավիճակներ, երբ արտալիս չի կատարել կա ստროსկոպիա կամ կոլոնոսկոպիա, այդ իմաստաց հետազոտությունները, օրինակ լյարդի պարագայում կամ լեգապարքի պարագայում կարելի անել որովայնի օրգանների սոնոգրաֆիա, որը դարձյալ ինֆորմատիվ է, սակայն այդ մեթոդով օրինակ աղի կստամոքս քիչ ինֆորմատիվ են, չեն կարող հետազոտել։ Եվ այլ անալիզներ, եթե օրինակ վարանագեզի քննքեր են կասկածում, որի դեպքում կարող են կապել փորկապությունը, կարող են նաև այդպեսի ճանապարհով լինել։ Բժիշկը կրկին անդրադառնանք փորկապության քննքին, տարեցների մոտ ասացիք, որ դա հիմնական ախտանշաններից է, նաև փորլուծությունը, այս դեպքում կան արժունավետ մեթոդներ կամ եղանակներ, որ նրանք տանը կիրառելով այդ կարող են ողմել անցանկալի երևույթները կամ որը պետք է դա ձգել բժշկի գալը եւ մանրամասն հետազոտվելը կամ որ դեպքում հասկանան որ արդեն ծայրահեղ է պիտի դիմեն բժշկի որ դեպքում տնային պայմաններում իրենց ուղակի օգտակար լինեն այո շատ լավ հարց էր դարձյալ պրակտիկայում շատ հաճախ հանդիպող փորկապությունը այո ինչպես ասեցի շատ ավելի հաճախ հանդիպում է ծերերի մոտ լույսն էլ հաճախ կարող է դիտարկվել լույսն ունի իր պատճառները ծերերի մոտ հաճախ դիտարկվելու բայց ոչ այդքան հաճախ է ինչպես որ փորկապությունը իհարկե տնային պայմաններում կարող են խորوشտալ, թե ինչպես մեղմել գանգատները, բայց պետք էի սկզբանե հասկանալ, որ ոչ բոլոր դեպքերում է տունը թույլատրվում բujել։ Օրինակ, եթե ունենում է լույս ը հոգետը եւ լուսյետ տեսնում է իրան զանգվածներ միանշանակ նա պետք է ան հապակ դիմի բժշկի այսպիսի պարագայում տնային պայմաններում ովеве գործողություն բուժում միջամտություն բուսական բուժում որ նրանք կարող են ասել որ այդպես է միշտ մտածում են բուսական բաներ ինչ կարողան վտանգեր նորմալ երկամ ինչ դեղոր որ դեղորայք որի հումքը ասես ասած բույս է ինչ կա դրա մեջ անվտանգ դեղերը ավելի ватыն այդպես չի եւ չի կարելի ոչ մի միջամտություն անել անմիջապես դիմել բժշկի բայց եթե այդպես չի այսինքն Եթե մեկ տարի է ունի լույս, օրինակ, նրանք կարող են տնային պայմաններում ինչ-որ գործողություններ անել։ Կարող են ասելով մեզ տեսնում ենք, որ նրանք անում են։ Հիմնականում գալիս են արդեն տնային պայմաններում տարբեր բուժումներ, տարբեր միջամտություններ փորձած։ Դա էլ այդքան էլ մենք խորս չենք տալիս, եթե ձգձկվում է այդքան գանկատը ավելի լավ է հասկանալ, որ այնտեղ չկա ինչ-որ անհգստացնող բան, կամ եթե կա բուժել դա։ Լույսի պայմաններուն, եթե դա նոր սկսված լույս է, այսինքն մի քանի օր է կամ 1 շաբաթ է, ոչ ավելքան 3 Եվ եթե մասած արյունը չկա, այլ անհագստացնող նշաններ չկան, կարելի է սննդակարգի փոփոխությամբ փորձել լույսը կառավարել։ Օրինակ բանանը, բրինձը, այսպես խնձորի պյուրեները, դրանք շատ արդյունավետ են խորտ է տրվում, որպես առաջին օգնություն տն այն պայմաններում դրանք օգտագործել։ Երեխաների բարակայում է լեզու։ Այո, երեխաներին էլ, բոլորին էլ, դա այդպես անգլերեն զգաղարունության մեջ, եթե այսպես ավելի հայաֆիկացված ասեմ, բրաթապավում եկոչվում, այդ սննդամթերքները դրանք խորտ է տրվում բոլորին օքտագորցել այսինքն որևէ վտանգ դրանից չի դիտարկվի։ Դեղորայքի մասին իհարկե ոչինչ հիմա չեմ ասի, ցանկացած դեղորայքի օկտագորում պետք է լինի անպայման բժշկի վերահսկողությամբ, բժշկի ցուցմամբ, նույնիսկ եթե թվում է թե դա շատ անվտանգ դեղ է, ի՞նչ կամ մենք դեղատուն մեզ խորթեն տալիս չի կարելի, անպայման պիտի դա լինի մասնագետի հսկողությամբ, եւ քանի որ նրանք արդեն օկտագորում են շատ ուրիշ դեղորայքներ, միգուցե ինչ որ մի դեղ անվտանգ է, բայց դա եթե համադրենք օրին արդեն այստեղ գործողություններ պետք է լինեն, պետք է մտածել, միհաշ մտածելու բաներ այստեղ կա, չի գալի, այդպես բոլորին համընդհանուր խորհուրդներ տալ։ Իսկ փաշկապության վերաբերյալ ավելի շատ են խորհուրդները եւ լույսի դեպքում չմոռանանք նաեւ ջուրը։ Շատ ջուր օգտագործել, որպեսի չջերազրկվի ինչ դժդարացվել։ Փորկապության պարագայում արդեն ավելի բազմազան են խորտները։ Քանի որ ծավալի հաճախի հանդիպում մի քիչ ավելի դժվար կառավարվող է։ Առաջին հերթին պետք է, այսպես ասած, վերականգնել տუალետի սովորությունները։ Այսինքն, եթե նույնիսկ ցանկություն չի ունենում մարթ գնալ տუალետ, նրա խորտենք տալիս ամեն օր նույն ժամին ցանկալի առավոտյան, երբ որ արթնացավ, գնա եւ զուքարանակոնքի վրա նստի, ոչ շատ երկար, բայց աստիճանաբար այդ վարքը ձևավորելու մասին է խոսքը։ Օկտագորտ հատուկ աթորակներ դնում են ոդքերի տակ ծնկները բարձանում է վերև եւ այդ պրոցեսը ավելի հեշտ կարող է նրանց մոտ տեղ տացվել հաջորդը օգտագործել շատ բջանյուտ Բայց յանք ռուսերեն կլեչատկայա ասվում, անգլերեն fiber, դրանք շատ կան մեծ քանակությամբ թար մրգերի, բանջարեղենի մեջ եւ հատիկեղենի մեջ, օրինակ՝ չիայսերմերի մեջ շատ-շատ կան։ Դրանք նյութեր են, որոնք ամբողջությամբ չեն ներծծվում, չեն քայքայվում աղիքում, ասես, ասես ասած, եւ շատ ածնում են ցավալ աղիքի parnakության եւ հեշտ ածնում են աղիների գործունեությունը։ Խորորդ է տրվում, որ սննդակարգում շատացվի սրանք, ընդհանրապես թար միրգը եւ բանջարեղենը ցելունական տարի ում շատ խորհուրդ է տրվում օգտագործել ընդ որում շատ մեծ քանակությամբ տարբեր հետազոտությունները օրինակ նրանք ովքեր ունեցել են իր տանոթային պատահարներ մասնագիտական լեզվով ասված դրանք ինսուլտն է ինֆարկտն է նրանք եթե շատ մեծ քանակությամբ մրգեր եւ բանջարեղեն են օգտագործում նույնիսկ 1 կիլոգրամ օրվա մեջ իրենց մոտ ռիսկը որ այդ պատահարները կը կրկնվեն բավականին նվազում է այսինքն օգտակար կոգմերը շատ շատ են եւ եւ նաեւ փոշկապության տեսանկյունից խորհուրդ են տալիս սննդում ավելացնել ثار միրգ եւ բանջարեղենը ավելացնել ջրի քանակը բայց այստեղ որոշակի զգուշավորություն ենք ցույցաբերում որովհետեւ քանի որ կա հավանականություն որ նրանք ունեն հիպերտենզիա բարձր զարկերակային ճնշում այդ պարագայը մենք չենք կարող նրան ասել որ օրը մեծ քանակությամբ ջուր խմի պետք է անպայման հսկենք ցալ իր հետևանքը իհարկե այսինքն դարձյալ մասնագետի հսկողությունը ցանկալի է շատ Եվ նույնը նաև բջանյութին, բջանքին, իհարկե պետք է շատ ուտել միրգ, բանջարեղեն, բայց իրենց մոտ դրանից կարող է ավելի արտահայտվել վկնածությունը։ Այսինքն պետք է դիտարկել բալանսի մեջ բոլորը։ Մեկ առանձին ճաշերը։ Ցանկալի է, բայց այն ինչ որ կա մեր ժողովրդի մեջ մտած կամ երեխաների դեպքում, մեծերի դեպքում ամեն օր սուպ ուտել, սուպ ուտել, դա այդքան էլ պարտադիր չէ։ Եթե ջուրը բավականին ճափով մարդը օկտագորսում է, օկտագորսում է բալանսավորված սնունդ, ացխաջրերը, ճարպերը, սպիտ zak anrajesch che vor sup utel jralich chash amenor utel vastakh urjaki ev zer khoskum duk arantsnaki anradardshak larthi gortsonin larthi gortsuneits'ana shat e patahum hamatsants'um taretsnenel het'evum enchpes makrel larthi ais met'odov ayn met'odov khntrumem vor konkret anradardnak te artsogh petkel larthi makrel te voch ev inch mijotsnerov makrel այն եւ միլիարդի ֆունկցիայի մասին այո լյարթը ոչ միայն մաքրել պետք չէ լյարթը ինքն է մաքրում մեր օրգանիզմը աղիներից եկած եւ տարբեր տեղերից եկած այստեղ տարբեր տոքսիներից այսինքն լյարթ ինքը մաքրող է եւ ընդհանրապես մենք չունենք որեوی օրգան որը պետք է մաքրել նայ եւ նույն դրամաբանության մենք շատ հաճախ ենք լսում աղիների մաքրում աղիների լվացում արեցի դարcial չի կարելի նման բան չկա նման ցուցում չկա լյարթը մաքրել հասկացություն եւ բայց ցավոք ճիշտ այդ լյարթը մաքրող միջոցները որոնք օկտագորվում են դրանք հաջահ բուսական անհայտ ցագման միջոցներեն, որոնք խորوش չի դրվում չարաշահել, որովհետև դրանք գույություն ունի լյարթի, այսպես ասված լյարթի հերբալ ասոցացված, բուսական ասոցացված տոքսիկ աղտահարում։ Դա կարող է լինել օրինակ ինչ-որ մի բուսականյութի չարաշահումից, որը նրանք օգտագործում են, այսպես ասած, մաքրելու համար։ Այսինքն, ֆիքսում ենք, որ լյարթը մաքրել հասկացություն գոյություն ունի, դրա անհրաժեշտությունը չկա։ Եվ սրանով այս mass-ով կարծես թե պատասխանեցինք։ Մյուսը լյարթի հետ կապված։ Լյարթը համարվում է համեմատաբար լուր օրգան։ Այօրինակ բերանի խորոչի դեպքում, ստոմոքսի աղիքի դեպքում գանկատներ ասացինք։ Լյարթի դեպքում մարդը կարող է ընդհանրապես գանկատ չունենալ դի լուրջ վանդություն կան մի քանի հիվանդություններ, որոնց կանխատեսումը, այսպես ասած, այս պրոგნոզը ծերունական տարիքում ավելի վատանում է։ Դալյարթի ալկոհային ախտահարումն է, այ շատ հաճախ ենք լսում մեր ապիկների դեպքում հատկապես յուղերում ապրող ամեն երեք օրը սарկաստնական մակուր ուղուց մի բաժակ խմում է, այսպես առողջ առողջ լավ খնում է, ուղիղը լավ այ, է այդ աշխատում, այսպիսի բան չկա ճիշտ հակառակը, խորս չի տրվում, եւ չկա ալկոհոլի անվտանգ չափաբաժին, այսպիսի yezruit բժշկ ական մեջ չկա։ Իդեպ կա... երբ սննդաբանը մեր եթերում այս արտահայտությունն ասաց եւ մենք սոցանցերում տարածեցինք, մարդիկ ընդվզեցին, որ բժիշկները չի գիտեն այն ամեն այնիվ այն մի բաժակ ոգին ավելի օգտակար է եւ դի համար եւ ընդհանրապես հոգում եմ կրկին հաստատել, որ ալկոհոլի օգտակար բաժին չկա։ Իհարկե, չկա։ Եվ տեսակել չկա։ Այո, չկա, ոչ տեսակ, ոչ բաժին չկա։ Չեն կարող ասել, որ կատեգորիկ հակացուցված է, չեն կարող նման բան ասել, բայց հավանականությամբ նա որ ռիսկերը կոգմնակի ազդեցությունները դրա ավելի շատ շո, մեկը տեսնենք ծերունական տարիքում մի անշանակ ավելի բարձր այո Ձեր ասածը ժամանակալի չի պատկերացեք դա մեր ամենօրյա աշխատանքն է Եվ նույնիսկ եթե որ ախտորոշում ենք ռեպացիոնտի մոտ լյարդով լյարդի ցիրոզ, որի պատճառը իջ չարաշահած ալկոհոլն է, նրանք այդտեղել են ա, ա, այսպես ընդ դիմանում են, բայց ինքը շատ չի խմել եւ նույնիսկ հարազատները ինքն հաճախ շատ չի խմել, խմել է մի բաժակ օրը, երկու բաժակ տնական ողի մակ ուրիշ սարկա ծողին տնական մի հատ նախաճաշին մի հատ ընտրիկին, ի՞նչ կա դրա մեջ տոքսիկ եւ այո, այդ խոչնդոտը կա բացահդրելու որ դա չի կարելի եւ թույլատրելի ցանկալի բուժիչ ալկոհոլ գոյություն ունի։ Նույնն է նաև խոցի պարագա, խոցը բուժում են տնական ողիով, ինչ որ տարբեր բաներ են լցնում մեջը, դա իհարկե մեր դարձյալ հաճախ հաճախ դիտվող պայքարներից է, որ չի կարելի։ Լյարթի դեպքում, եթե գังգատ է առաջանում, դա կարող է լինել դեղնուկ, դեղնություն, մաշկի դեղնություն, աչքերի սպիտակների դեղնություն, մեզի գույնի մկհացում, եթե նման գังգատներ է դիտվում, դա մի անշանակապացելի լյարթի հետ, եւ պետք է անպակ ամ դիմել լյարթաբանի այս պարագայում թարապես եթե լուցի փորկապության դեպքում ինչ որ այսպես քնթիներ են տալիս դեղնուկի հիդկալու դեպքում երբ մարդը տեսնում է դեսնել, որ աչքերի մեջի սպիտակները դեղնել են ոչինչ անել չի կարելի եւ պետք է դիմել բժշկի եւ հատկապես այն մարդիկ ովքեր ունեն լյարթի արդեն ունեն լյարթի ալկոհային ախտահարում ունեն լյարթի այսպես մետաբոլիկ ասոցացված ախտան շաքարային դիաբետ ունեն բարձր խոլեստերին եւ այլն եւ հեպատիտ ց այս խմբի մարդիկ նրանք հատկապես ծերունական տարիքում պետք է մշտապես գտնվելի արթաբանյաց կողության տակ, որովհետև բարձությունների ռիսկը ավելի բարձրանում է տարիքի հետ։ Մյուս հիվանդությունների դեպքում իհարկե եւս, բայց հատկապես այս 3-ը, նրանք ովքեր ունեն այս հիվանդությունները, պետք է լինեն շատ ուշադիր եւ հետեւողական։ Իհարկե մենք ուտո խմող ազգ ենք եւ մարզողության այդ կապված խնդիրները բոլորի համար կարծում եմ շատ կարեւոր են ինչ անեն միջին տարիքի մարդիկ, որովհետեւսի մի քիչ ավելի խնամքով օգտագործեն մարզողության համակարգը եւ որն իրենց ավելի երկար եւ լավ ծառայի փորուտներ ընդհանուր բնույթի բոլորի Ա, համար։ Հասկացա։ Աរանց նա հատուկ խորուր տես մարսողությունը պահպանելու համար չեմ կարող ասել, խորտներն նույնն են, ինչ որ ամբողջ օրգանիզմի առողջությունը պահպանելու համար պիտի լինի։ Այսինքն ունենալ ֆիզիկական ակտիվություն, դա շատ կարևոր է։ Ֆիզիկական ակտիվությունը ինչպես կանխում է օրինակ նեյրոդեգեներատիվ հիվանդությունները, դեմենցիա եւ այլն, այնպես էլ կանխում է աղիների կողմից օրինակ փորկապության առաջացումը։ Եվ եթե գայլ փորկապություն արդեն նույնիսկ այդ ժամանակ խորտենք տալիս ֆիզիկական ակտիվություն, ունի, այսինքն երիտասարդներին ավելի խորտ կտան լինել ապարտadig ունենալ ֆիզիկական ակտիվություն, ընդ որում ամեն օր 45 րոպե օրինակ քայլքը համարվում է իդիալական առողջ ֆիզիկական ակտիվություն բոլորի համար։ Միուսը ծնվել բալանսավորված, ծնվել առողջ, ռացիոնում աշխատենք, որ գերակշռի առողջ սնունդը, իհարկե մենք էլ մեր սովորությունները ունենք, շատ ճարպոց են մնա մթերքները, պահածոյացված են մնա մթերք շատ օկտագորցել այդ զմրան ամիսներին գիտենք որ այդ պահածորները պահպանվում է դեռ աշխատել քիչ օգտվել չփչացնել մթերքը պահածորները դա սննդի մթերք, մթերքի փչացում է ուղղակի դա չանել եւ եթե կան արդեն ախտորոշված հիվանդություններ անպայման առաջ аваռել այդ հիվանդությունները շատ հիվանդություններ երիտասարների մոտ կարող են այդքան էլ իրենց չան հանգստացնել եւ նրանք օրինական մարտիկ ովքեր 1-2 անգամ չափել են ֆիքսել են որ ունեն բարձր զարկերակային ճնշում բայց գանգար չունեն եւ դրան ուշադրություն չեն դարձնում այդպես չի կարելի որովհետեւ այդ պտուղները նրանք արդեն կտեսնեն ծերունական տարիքում, երբ որ արդեն օրգանիզմի հարմարվողականությունը արդեն էլ շատ չէ։ Այսինքն, եթե կան հիվանդություններ, այդ հիվանդությունները կառավարել որքանով, որ դա հնարավոր է, կրճատնել ռացիոնում շաքարի օգտագործումը։ Ես բացառան մասին չեմ խոսում, ուղղակի կրճատնել շաքարի օգտագործում դրանով որինա կկանխվի շաքարային դիաբետը կամ այլ մետաբոլիկ հիվանդություններ։ Այսինքն պահպանել առողջությունը, սվել առողջ, բալանսավորված Եվ ցուցաբերել ապարտադիր ֆիզիկական ակտիվություն։ Շնորհակալություն հետաքրքրի ձեր ուշի համար օգտակար խորհուրդների համար դրանք անշուշտ պիտանի են լինելու մեր ընկդիներին եւ սոցիալական ցանցերում մեզ հետեւողներին ակտիվ եղեք, լսեք մեզ Հանրային ռադիոյի armradio.am կայքում, ինչպես նաեւ YouTube-ի ալիքում դիտեք հաղորդումը, սոցիալական ցանցերում հետեւեք քրշնչարությանը TikTok-ում, Instagram-ում, Facebook-ում, բաժանորդագրվեք YouTube-ի ալիքին, գրեք ձեր հուզող հարցերի մասին, մենք դրանց անպայման կանրադառնանք հաջորդիվ, առողջ ու երկար կյանք եմ աղթում